այս աշտարակը։ Ինչ է գրած։ Սանատորի Արզնի։ Այո, Արզնի առողջարան, անգլերեն Արզնի Health Resort։ Գնացինք։ Այդ այծերին պետք է հիշել, այծերի մոտից թեքվել։ Այս մի հատ էլ սովետական քանդուքարապ։ Բոլոր շինություններն էլ քանդուքարապ են։ Այո։ Ճանապարհի մեջ տեսանք։ Բայց այսա չեմ հիշում, ինչ որ սովետականի տեղն են կառուցել, թե լրիվ նոր էր, այդ չեմ հիշում։ Բայց էս է, էս շենքն է։ Չէ։ Սպասի, բայց այս կայանատեղը ստեղ է, հա։ Ներս չենք կարա գնանք։ Մեզ հարգեցին, ասեցին կբացենք ձեզ համար։ Լավ է, էլի տենում եք սպիտակ մազեր ունենալը։ Ահա, բացեցին։ Բա դժգոհում էր Անահիտ, անընդհատ ասում էր երիտասարդ, երիտասարդ։ Հիմա այս սաղ պիտի ոտով գնայինք։ Այս իրանց սպորտային դաշտը։ Այս ինչ է։ Այս ձիուկը վաղ է կինոհոսկայի առջևում եղել է։ Չի, չի եղել։ Ծանոթ դեմքը։ Այնտեղ ցուլ էր։ Չէ, մի հատ բան կար, երիտասարդ ձագ էլի, քուռակ, շատ լավն էր։ Շատ կարճ ժամանակ մնաց, միանգամից գնեցին։ Ահա, հեսա եկանք։ Հիմա ես կանգնացնեմ նկարահանումը, մի հատ նորմալ տեղ գտնենք, չխանգարենք այս ժողովրդին։ Այսենց քարերի տակ կանգնեցինք։ Սարսափելի սար է։ Այո։ Քարերը կարող են գլորվել։ Իհարկե, բայց թելը ինչի համար, Անահիտ ջան, այս թելը կպահի, այս մեր մեքենայի վրա չի ընկնի։ Քարերին կպահի։ Էսա, չէ, աչքից նոր շենք է կառուցած։ Ստեղ գիտես։ Գործից հետո։ Չէ, չէ, չէ։ Ստեղ ճարտարապետը Համլետն էր, Խաչատրյան։ Արի սենց գնանք, Անահիտ ջան, այն ուղղությամբ։ Ու դուրս գանք այս շենքի մյուս ֆասադը, այնտեղ է Դուռը բացեց։ հետաքրքիր բաները, մեջով գնանք։ Դե արի մեջով գնանք, լավ։ Ահա, մտանք ներս, հենց տենում եք ծառերից ինչեր են սարքել։ Հա, հեսա ստեղ էլ է։ Շատ լավ է։ Էս ո՞վ է սարքել։ Վարդանը։ Ախ, Վարդանն է սարքել։ Վարդանին կարանք սենց բաներ պատվիրենք։ Մեզ համար սարքի։ Գաֆեշանում կար, չէ՞, սենց մի բան։ Հա։ Դե երևի սախ Վարդանն է, էլի։ Էս իրան է ինքը ներկայացրել, թե չէ, կապ չունի։ Չէ, Չէ։ Սարքել է դիզայնի համար։ Վարդանը չի էդ։ Կեցցես Վարդանին։ Գնացինք, ահա, ատնա նայեք, մարդիկ նստում են Վարդանի ստեղծագործությունները։ Արի սենց դուրս գանք բակ, Անահիտ։ Չնայած մենք ստեղ սախ պիտի նայենք, ճաշարան և այլն։ Ես հիմա մտածում եմ, սովետի վաղ մի բան եղել է, որտեվ որ նոր շենքին սենց անկապ հատակներ չէին շարի, էլի։ Էս գիտես ինչ քարուքանդ վիճակ էր։ Հա։ Սաղ արել ենք։ Մի հատ տենենք Փարիզում ժամը քանիսն է։ Փարիզում ժամը 1-ն է։ Բա Երևանում ի՞նչ է։ Էն ի՞նչ է ցույց տալի Երևանը։ 3-ը։ Հա, 3-ն է մեր մոտ։ Մոսկվայում 2-ը, Փարիզում 1-ը։ Լավ էլ շարել են հերթականությամբ։ Էս էլ Սևանը։ Տուրիստական ինչ-որ։ Որտեղ։ Այսօր ամսի քանիսն է։ 18-ը։ Հա։ Էս երեկ ա եղել, մեզ այսօրվանն ա պետք։ Այսօր է։ Վաղը, վաղը։ 19-ին։ Հա, վայ։ Օրբելյանի տուն թանգարանը, եթե չեմ սխալվում, Ծաղկաձորում է։ Բրատյա Օրբելի։ Քեչարիս վանական Իսկ կանադն է դարուվ են առնում։ Այ չեմ անում։ Դժվար։ Ասենք հա, էլ Հայաստանում ուրիշ չկա։ Հեսա հարցնենք։ Չէ, հենա վերևը գրած է, նայ, Ծաղկաձորի ճոպանուղի։ Ծաղկաձորում է։ Մի խոսքով ստեղից Ծաղկաձոր էլի այդ ասախ։ Դա հայերեն ռուսերեն։ Այո։ Այո։ Էս էլ արդեն այդ խոսքը լավ գիտենք, reception-ն է։ Հələ ստեղ ինչ է, ինչ որ սիրուն տեղեր է։ Էս շուտ ենք է արել, լավ չեմ հիշում։ Էն վաղն ես լավ գիտեի սաղ տարածքները։ Հա, ստեղ երաժշտությունը։ Հայր ջան, մի հատ կենտրոնացեք, մտնում ենք Նիրվանա։ Գնացինք Անահիտ, Նիրվանա։ Ստեղ հաջող է ժամին, մարդ չկա, որտեվ երեկոյան լեփ լեցուն է, գիտեք, անհարմար է մարդկանց նեղություն տալ նկարել, մարդ կա կարող է չի ուզում։ Էս ինչ լավ նկարներ են։ Չէ՞։ Լավ է նկարած։ Էս մեկը։ Էս հենց այդ բակն է նկարած։ Այո։ Կարանք։ Ժողովուրդը սեղանների մոտ։ Հա, ժողովրդին ամոթ է նկարելը, նեղություն չտանք ժողովրդին, թող հանգիստ վայելեն բակը։ Իմիջիայլոց այդ բակը, էս մուտքից դուրս գալը, լավ, դուրս գանք այն վաղ կասեմ, հիշացնում է Դիլիջանի, չէ՞։ Ոչինչ ունեն։ Մենք Ամենայն դեպս չի հիշա։ Չէ, ես տեսքը նկատում եմ, շենքից դուրս ես գալի, առջևումդ սրանք արդեն այդքան հավես չեն, ինչքան դե մի հատ նայեք էլի, ես չեմ, դուք եք, այն մեկը հավես էր։ Հա, ինչ էի ուզում ասեի, մենք իմացանք, ճշտեցինք, սովետի վաղ սա եղել է լեչկամիսիայի Առողջարան։ Առողջարան։ Մի խոսքով Բայց սովետի ես վաղ հիշում եմ, մաման հանգստացել է ոչ սենց մեծ շենքում, այլ սենց կարող է հետագայում այնտեղ գնանք տեսնենք։ Ստեղ իմիջիայլոց Դոմիկներ էր։ Հա, դոմիկ էր։ Իմիջիայլոց ստեղ մի քանի շենքեր ավելացվել են, այն լրիվ սովետին է չի մնացել։ Կորպուսներ, հա։ Հա, կորպուսներ։ Դեն մեզ живая музыка։ Հա, երաժշտությունը խնդրեցին, կանջատեցին։ Այնտեղ ռեսեփշնն է, նոր այնտեղ էինք։ Փարիզի ժամն էինք նայում, Մոսկվայի հետ միասին։ Հա, էս ինչ է գրած։ Հա, սրճարան, ես էլ թարս չի։ Սրճարան բար։ Սրճարան բար։ Լավ է։ Երեկոյան քանիսից է դաշնակահարը սկսում նվագել։ 7-ից։ 7-ից։ Հա։ Ոչ միայն դաշնակահար, այլ մնացած Հա, երեկոները կենդանի կազմակերպում է երաժշտություն։ տարբեր երգիչներ։ Այնտեղ էլ սենց մի հատ գործ է, աբսիդիանի գունդով։ Այդտեղ տեղում թխում եք, հա, ինչ որ բան։ Ինչ տեղում է պատրաստ։ Հա, ես դու հոտից իմացար, ես ինչ լավ հոտեր եկավ։ Բայց այս մի շենքը հաստատ նոր է կառուցվել, չէ՞։ Էս սովետի վաղ չի եղել։ Էս մեկն է եղել, չէ՞։ Ձեզ չի կարելի նկարել, չէ՞, Ինտերպոլը ձեզ ման է գալի, գիտեմ, հա։ Ասենց ոչ միայն Ինտերպոլը։ Ինչ ա եղել, ալիմենտ էլ պետք է վճարեք։ Բացարձակ։ Դե նայ, Անահիտ, բա նման չի Դիլիջանի։ Է Դիլիջանն էլ էր լեչկամիսայինը։ Չեք հիշում, Դիլիջանը էս շենքից դուրս էին գալի։ Հա, ու ստեղ բաներն էին էլի։ Սրճարաններ, բաներ ստեղ տեղադրած։ Այն կողմը լողավազան չէ՞ կա։ Կմոտիկանանք։ Բա շատրվանը որ ժամին եք միացնում։ Հիմա աշխատանքներ ա տարվում, ջուրը երեկոյան կլցվի։ Հա, գործ եք անում, հա, հա։ Հիմա քանի որ պրոցեդուրաներ ա, ճնշումը չլինի։ Հա, պրոցեդուրաներ։ Ա, պրոցեդուրաներ էլ ունեք, հա։ Դե բա ոնց։ 30 տեսակից ավել պրոցեդուրա։ Ինչ է ասում։ Մի րոպե, ես մի հատ բան հարցնեմ, մենակ ճիշտ պատասխանեք էլի։ Ռեկլամ բան ձեզ չանեք։ Լեփ լեցու է հիմա։ Լրիվ։ Իսկ օրինակ կնոջս հետ որ գանք, օրեկան ինչքան պետք է վճարենք։ Եկեք ես չպատասխանեմ ձեզ։ Չէ՞։ Կանաք ընդունարանում, ընդունարանը ձեզ։ Հա, ընդունարանը։ Ինքը կասի, հա, точно։ Այո, ռեսեպշնը ձեզ կպատասխանի։ Հա, եղավ, կմոտենանք։ Իմանանք էլի, չնայած եթե լեփ լեցուն ա, ձեզ ռեկլամա պետք չի աչքիս, չէ՞։ Այսինքն ձմեռը կարան գան բուժվեն։ Մերոնք կարան տարվա յուրաքանչյուր տարվա ժամանակ գան։ 12 ամիս աշխատում եք։ Ամիս աշխատում եմ։ Դե ձեր գործերին հաջողություն, չնայած մենք ոնց որ թե ինչքան հասկացա, հրաժեշտ չենք տալի։ Դուք մեզ մի քիչ Իրար հետ կուղեկցեք, գնում ենք դե զբաղված եք։ Կուղեկցեք։ Շնորհակալություն շատ։ Այս աղջիկը հենց դառնա պատրաստ, կմտնի Նիրվանա սրճարան։ Ստեղ խոտին նստում եք, այսինքն ձեզ հոգեպես պատրաստում եք, հետո գնում եք սրճարան։ Պարզ է, չէ՞, տեխնոլոգիան։ Ինչ լավ խոտ է, Անահիտ։ Քամի է։ Հա, սաղ լավ է։ Այնտեղ քամի չկար այն կողմը։ Բայց ձեզ ինչ լավ է, սաղ օրս տեղ եք, հա։ Այս է բացօթյա լողավազան։ Իսկ այն մեծ սանատորին, Արզնին ճանապարհին որ տեսանք, Հա։ դա ինչ որ պլաններ կա, չգիտեք, տեղյակ չեք, որ վերականգնեն կամ։ Նրանք ուրախ կլինենք, որ կառուցվի, մարդիկ ավելի շատ գան։ Ես կասկածում եմ տեխնոլոգիան, գիտեք ոնց է, այնց են անում դառնա համարյա փլատակ, որ էլ ոչ մեկը չուզի, հետո էժան առնեն, բայց թարսի պես այդ հեղափոխություն եղավ, էլ այդ տեխնոլոգիաները ոնց որ թե չեն աշխատի։ Իսկ կարող է աշխատեն հետագայում, չգիտենք։ Չէ, ասեց ընկերը, անունը չգիտեմ ձեր, Վազգեն։ Ասեց Վազգենը, որ բոլորն էլ կվերականգնվեն ժամանակ։ Հաստատ Վազգեն, բոլորը կվերականգնվեն։ Դե լավ տեղ է։ Ստեղ ես հիշում եմ սրտայիններին էին, չէ՞, հատկապես խորհուրդ տալի։ Աղեստամոքսային տրակտի հետ կապված, Արզնի ջուրը, հա։ այն համակարգի հետ կապված։ Բա ասում ես Դիլիջանին նման չի, Անահիտ, հեսա նայ։ Այնտեղ էլ էր սենց։ Հա, ստեղ էլ երաժշտություն լսվեց։ Տանջեցինք այս մարդկանց, հա, ասում են կանջատեք, կանջատեք։ Լինում է։ Երևից հաճունից։ Էս ինչ բիսեդկա է, արծվի բուն։ Էս ձերն է էլի։ Ոչ։ Դա ինչ որ սեփականություն է, ռեստորան է, հա, երևի այնտեղ։ Սեփական տուն։ Ա, տուն է, հա, ուղղակի։ Հա, շատ հոյակապ է։ Հա, հեն է, երևում է այնտեղ։ Հա, վայ, ճիշտ է, հեն ա տունը։ Ահա, հայեր, էս էլ լողավազանը, սենց ույուտնվի, հոյակապ երաժշտությունով մեր պատճառով ժողովուրդը տուժում է, անջատեցին, դրա համար կարճ կկտրենք ստեղ, որ մարդիկ եկել են վայելեն, կիսատ ենք թույլ տալի վայելել։ Այնտեղ էլ է, հա, երաժշտություն լինում։ Այնտեղ էլ ներսն է, հա, ներսն էլ սրահ կա երևի ձմեռվա համար։ Ձմեռվա համար էլ փակ լողավազան ունենք։ Ա, այնտեղ, հա։ Չէ, շենքի մեջ։ Շենքի մեջ, այդ որտեղ պրոցեդուրեքն են երևի։ Հա։ Նա մեծ է ավելի, Վազգեն։ Համարյա նույն չափը։ Նույն չափի։ Չէ, Լավ։ այս մի ծառը նայ գույնը։ Հա։ Դուք երևի գիտեք, խե այս մի ծառը ուրիշ գույն է։ Ոսկե գույնը։ Տենց կարելի է, ընկերներից տարբերվում է։ Սրանք նույն ծառերն են, չէ՞, ոնց որ։ Նույնը։ Հա։ Բայց գույնը տարբեր է։ Լավ, չչարաշահենք, թող երաժշտությունը միացնեն, Անահիտ։ Այսքանը երևի վերջ լողավազանը։ Շնորհակալություն։ Ինձ թվում է դեմ չեք, չէ՞, մի հատ այստեղ սուրճ խմենք, Վազգենի հետ զրուցենք, մանրամասները իմանանք։ Կարդացիր մեր Այնտեղ Պասուանին։ ջուր էլ, հանքային ջրի բան կա, այդ կողմն կգնանք մի հատ։ Հիմա Ինչ, որոշեցին մնա։ Չէ, Անայ ջան, ոնց մնանք, ատամնաբուժի մոտ պիտի գնանք։ Հաճույքով կմնայինք, երաժշտությունն էլ կլսեինք։ Հիմա եկեք գնանք մի հատ Գալերեան նայենք, հա։ Այդտեղ Հա, այդ հանքային ջրի, հա։ Այո, բա Արզնի հանքային ջուր ունենք Հայաստանում։ Այո, ունենք, լավ էլ ջուր է։ Եկեք ես մի հատ անունը ճշգրիտ ձեզ ցույց տամ։ Արզնի ռեսորտ։ Բա այդ health ինչ ա նշանակում։ Սիրտ, չէ՞։ Չէ, Անայ։ Health-ը չգիտենք, մերոնք կգրեն ինչ ա։ Այդ տենում եք քայլուղի։ Տերենկուր, հիշում եք, Կիսլավոդսկում գնում էինք։ Էս աստիճաններ կա դեպի Հրազդան։ Էս էլ դեպի Հրազդան գետ։ Իմիջիայլոց։ Մեր գիդը մեզ ասեց, որ Հայաստանում միակ հատվածն է Հրազդան գետի, որ բոլոր լցվող ջրերը մաքրվում են, մաքրման կայանով անցնում են, նոր թափվում են Հրազդան գետ։ Նենց որ Հրազդանում որ կեղտ բան տենաք, իմացեք, որ Արզնին կապ չունի այդ կեղտերի հետ։ Իմիջիայլոց health-ը առողջություն էր, դա оздоровительный санаторий։ Հա, հա, բուժիչ, հա։ Լավ։ Այ էս մասը, հայեր, այ էս սովետի վաղտ կար, իսկ այ այն մեկը նոր ա կառուցվել, լողավազանով եւ այլն, եւ էս հոյակապ խոտով։ Չէ, всё-таки Դիլիջան հիշացնում է ինձ։ Դիլիջան սանատորին։ Շատ է աստիճանները։ Չէ, չէ, Անահիտ։ Մենք մեքենան քշելուց որ ձորը այնտեղ միտեղ լավ երևում էր, ցույց կտանք։ Ձորը հա, բայց գետ ես չտեսա։ Դե որ ձոր կա, ներքևն էլ գետ է, էլի։ Հələ նայեք ինչ գեղեցիկ տեղ է, հայեր։ Էս մեկը Արզենի ջուրը չի, չէ՞, էս որ խոտերի վրա թափում է։ Էս հիմա իսկական հանքային ջուր է։ Երևի տարբեր ջերմաստիճանների, հա։ Այս մասը, այս ամբողջ Հա, ստեղ գրածը Արզնին, Կիսլավոդսկի, Նարզանը, Էսենտուկին ու Կիսենգենը Բավարիայում է գտնվում։ Կիսանգեն, հա, Բավարիա։ Ցուցանիշները, որը ինչա պարունակում։ Ահա, էս լուրջ բան է, սպասի ես մի հատ ցույց տամ, հետո ով ուզենա կկանգնացնի, կկարդա։ Հələ մի հատ մոտեցնենք։ Չխմեմ մի հատ Արզնի։ Դուք էլ եք Չէ, ոչ, ես խմեք հետո կխմեք։ Մի հատ մասնագետներին հարցրու, Անահիտ, կարելի է երբ ուզել խմել։ Բա ինչ համով ջուր է։ Աղի, բայց համեղ։ Բայց իմիջիայլոց հիմա քաղաքում չի վաճառվում Արզնի, աչքովս չի ընկել։ Բայց այդ վաճառվող ջուրը հեչ ոչ մի կապ չունի այս ջրի հետ, Արզնի։ Դու մի րոպե, դու սկզբից մի հատ առնել ա պետք։ Էս ինչ, լրիվ ուրիշ համի ջուր է։ Հեսա կփորձեմ։ Չգիտեմ, էս իմ նկարածով մի բան կարաք ձեզ հետաքրքրող մասերը գտնեք, թե չէ։ Ա, դեկորացիա։ Հա, էս ուղղակի տրամադրության համար է Սրանք դրած։ տարբեր ջրեր են, հա։ Նույնն է։ Նույնն է, հա։ Ուղղակի այնտեղ բաժակով ես լցնում, ստեղ քո նման խմում ես։ Հա, ստեղ պապի ինչ խանգարենք նկարի։ Մի հատ խմում ես, խմի, մար, բայց մի Չէ, ստեղից ձորը նշմարվում է, բայց չի երևում։ Հա։ Անահիտը շատ ուզում է այս ուտի, հարցնում է այդ ինչ է։ Այս ծառը այն ծառն է, չէ, որ մենք միշտ նկարել ենք, որտեղ որ Չէ, սա նուրբ է ավելի, շենքերը Անահիտ։ քանդվում են, այդ ծառերը։ Բայց սա նուրբ է ինչ որ տերևները։ Բայց էլ է ուրիշ։ Հա, Տես կարմրավուն բաներ։ այս լավ ծառ է։ Ահա, նայեք, հենա, սաղ սենց քանդու քարապ սանատորիներ են։ Այն մեկը որն էր, այն կարող է իմանաք։ Չէ։ Տենում եք, հայր, Հայաստանում տեղեր կան, որ մաքրությունից խոսալը անիմաստ է, որտեվ Լրիվ իդեալական մաքուր է, էլի, ոչ թե մաքուր է։ Ավելորդ անգամ համոզվում ենք, որ ոչ մի անհնար բան չկա։ Հիմա կարող է ստեղ ամեն նոր հաճախորդին զգուշացնում են, չկեղտոտեք, չթափեք, չէ իհարկե։ Այնպես պայմաններ ա ստեղծած, որ մարդիկ հավես էլ չեն ունենում կեղտոտելու։ Շատ են կեղտոտում Բացարձակ։ հյուրերը, բացարձակ, չէ՞։ Հետաքրքիր է։ Գնացել Արմեն։ Շաբաթ օրը որ։ Նուբարաշեն։ Նուբարաշեն, այդ ինչ մաքուր էր։ Հա, մաքուր էր, զարմացել էինք։ Հիմա որ Տերենկուրով գնանք։ Տերենկուրներ են։ Այս Տերենկուրները բժիշկն ա նշանակում։ Քայլուղի։ Հա, հասկացա, քայլուղի է, հա։ Հա, բժիշկն ա նշանակում, ասում է, այս ինչ համարով կգնաս, այն ինչ համարով, չէ՞։ Շատ լավ տեղեր ա ստեղ, Արմեն։ Ինչ լավն ա ստեղ, էս Հա, շատ լավն ա։ Հիմա սենց գնանք, մի հատ էլ մատուռը նայենք։ Եկեք մի հատ էլ Չարենցի խոսքերը կարդանք, եթե մարդիկ հարմար են քթել տեղադրել, ուրեմն պետք է, ոայ, կներեք։ Մենք բոլորս որ գնում ենք մենակ։ Այս բադիկներին հետո ուտում են ձերոնք, թե գեղեցկության համար է։ Այնտեղ են, հա, այդ իրանց ապրելու տեղը այնտեղ է։ Հիմա ես կխնդրեմ Չարենցի խոսքերը։ Հա, իմիջիայլոց, շատ հետաքրքիր անձնավորություն էր։ Հիմա ասեմ, կասեք, դե ծնգլ արեցիր, որտեղ գնում ես, սաղին գովում ես, բայց ես մեղավոր եմ, որ սաղ տենց մարդիկ են։ Հայաստանը լիքն է այդ մարդկանցով, պարզվում է։ Մենակ մի բան ասեմ, գիրք ա կարդում ամեն օր, բոլա է ձեզ։ Շատ լավ երիտասարդ էր։ Ինքը հիմա հեռու է, դրա համար տենց ռիսկով ասում եմ, էլի։ Բադերը գնացին, երևի մենք վտանգավոր տպավորություն թողեցինք բադերի վրա։ Բայց նկատեցիք, չէ՞, չասեց, ուտում են բադերին, թե չէ, անհայտ մնաց։ Չէ, չենք ուտում։ Չէ, չեն ուտում։ Գեղեցկության համար։ Գեղեցկության համար են։ Հեսա լիճն է կնայենք, բա լիճը խի չեք լավ մաքրում։ Դե, սա լիճ է։ Լիճը լավ ենք նայում։ Ինքը Բնական է, թե արհեստական։ Չէ, արհեստական է։ Արհեստական է։ Մենք բոլորս որ գնում ենք մենակ տրտում, որ գնում ենք խանութներում գինի ու հաց, որ փնտրում ենք անկարելի մի խնդություն, բայց չենք գտնում վազքով տրված ու զբաղված։ Մենք բոլորս որ հոգնաբեկ չենք նայում վեր, մոռանալով աշխարհային չարը բարին, տրտում կօրհնենք մի իրիկուն օրերը մեր ու կնայենք հարթագողի ճանապարհին։ Այո։ Փաստորեն մենք նստած մոտարապես նույն բանի մասին էինք զրուցում։ Տենում եք։ Մյուս կողմն էլ ուրիշ բան ա գրած։ Հետո Անահիտ, կարող ա գիտես գրադարան Ես էլ կարակ, ես էլ կարակ նկարեք։ Մուղնեցյանն ա։ Վահագն Մուղնեցյան։ 75-ամյակն էր իրան նշվեց։ Այո։ Մեծ տոնախմբություն կազմակերպվեց։ Մեծարեցին, բավականին լավ բանաստեղծ ա։ Խնդրեմ։ Մենք այնպես ենք ապրում, ասես թե չենք ապրում։ Ասես թե ապրում ենք ինչ-որ մեկի հաշվին, այդպես հորտն է ապրում, ոչինչ չիմանալով, թե ինչ գրվեց մի օր իր տաբաղած կաշվին։ Վահագն Մուղնեցյան։ Այո։ Սենց շատ խոսքեր ունենք, շատ։ Իհարկե։ Տարածքում, տենց ամբողջ տարածքում կետ առ կետ դրված է, տեղադրված է։ Այ հիմա ավելի լավ ես հասկանում, Վազգենը անընդհատ ասում էր կրթված, կրթված, կրթված ժողովուրդ ա պետք մեզ։ Դե իհարկե։ Это будущее нации. Ой. Այ տենում եք, լիճը ջրում են։ Հա, չէ, լիճը չի։ Վայ, ստեղից մաքուր է ջուրը, այնտեղից ինչ որ կեղտոտ էր թվում։ Չէ, այդ բանն է։ Հատակն ա մի քիչ բանել է եղել։ Դե այդ ոչինչ, այդ ոչ մի բանի չի խանգարում։ Ծառերի փոշին ա նստվածքը։ Այո։ Դե ասա, Անահիտ, էս ծաղիկը հայերեն ո՞նց է։ Ռամաշկան։ Մոռացել եմ։ Ես գիտեմ։ Իսկ Վազգենը գիտի՞ հետաքրքիր է։ Բայց գիտես, ասենց հոտ չի գալի իրանց վրայից, ոնց որ են մեր Հա, վատ հոտ, չէ՞, այն խանութից առանք վատ հոտ էր գալի։ Երիցուկներ, ճիշտ եմ ասում, Վազգեն։ Ասում ա, ճիշտ ես ասում։ Իսկ որտեղից է գալի ջուրը։ Առաջացեք։ Հա, հեռու եմ, չի լսում Վազգենը։ Վազգեն ջան, ասում եմ, որտեղից է ջուրը գալի։ Էս բադեր են, թե սագեր։ Մի հատ հեշտ հարց տուր, Անահիտ, սկսեցիր։ Ինչ լավ կրկռ իրար հետևից։ Չէ, բադեր են, չէ՞։ Չգիտեմ, ես տարբերությունը, սագերը սպիտակ են ելնում, էդ գիտեմ։ Հա։ Հա։ Ռասիստ ես, Անահիտ, սպիտակ սև ինչ կապ ունի։ Սագը, սագը, էլի։ Էս էլ նույն մարդն ա սարքել, հա։ Մեկը երկար վզով պետք է լինի, մեկը կարճ։ Մի խոսքով մերոնք կասեն, «Ա, էն էլ իրանց տունն ա»։ Նայի էս կամուրջը։ Հա, տեսա կամուրջը։ Էդ ռեսեփշնի աթոռների նման ա։ Հա, հա։ Էս հոյակապ շնորհքով մարդուն ո՞նց եք գտել։ Տեղացի, հա։ Այո։ Շատ լավ է։ Ոչ թե միայն լավ է։ Այստեղ ինչ լավ հով ա։ Էս նստարանին մի հատ չհանգենք։ Չէ։ Ինչի՞ չէ որ։ Ու գնանք առնենք սա։ Քանիսն ա։ 4:30։ Այնտեղ մատուռ ա գրած, եկեք բարձրանանք մատուռը նայենք։ Վերհուշի պուրակ։ Ուրեմն ծառերը տնկված են անվանական։ Կոնկրետ մարդիկ են տնկել, լավ մարդիկ, որոնց անընդհատ ուզում ես հիշես ու հիշես։ Էս էլ ա Արզնի ջուրը։ Սա ոռոգման ջուրն ա։ Ոռոգման ջուրն ա։ Հա, տես հատուկ գրած ա։ Ջուրը խմելու չի։ Ճիշտ են արել, որտեւ մենք միշտ մտածում ենք Հայաստանը ինչքան ջուր կա, սա խմելու է։ Էս ի՞նչ ա։ Դե էն օրը Սայաթ-Նովայի արձանից մեկը խմում էր, ես համոզված չեմ, որ դա խմելու ջուր է։ Չէ, այդ Հա, ջրի բան ա։ Էս ինչ սիրուն սարքած ա։ Էս դուք եք պատվիրել սենց գեղեցիկ, թե եղել ա։ Պատվիրել են։ Այսինքն սենց մանրունքներին հետևում եք, հա։ Ստեղ նարդի չեմպիոնատ չի լինում, Վազգեն։ Լինում ա։ Նարդի չեմպիոնատ էլ ա լինում, տենում եք։ Այն կողմից եկանք ու գնում ենք դեպի մատուռը։ Ինչ լավ հարմարացրել են նստարանը քարի տակ։ Կասեի քարի մեջ նույնիսկ։ Լավ ա, սիրուն ա, գեղեցիկ ա։ Էս էլ մեր ժայռերը։ Այս սենց տեղ ա մոմեր վառելու համար։ Ինչ քար ա, Արմեն, տուֆ ա։ Պետք է մոտենամ։ Ստեղից աչքից տուֆ ա, Բայց կարող ա գրանիտ բայց չէ, գրանիտ բացառվում ա։ Այս տաշածները տուֆ ա հաստատ, բայց այս կոտրվածքով դե, չէ, էս էլ ա, տուֆ ա, Անետ ջան։ Բայց կարող ա ինչ-որ հին կառույցից Չէ, չէ։ քարեր են։ Չէ։ Մի խոսքով սենց։ Իսկ մոմերը որտեղից են վերցնում հանգստացողները։ Սրճարանից։ Սրճարանից։ Այ որ իմանայինք, Անահիտը կվերցներ։ Պարզ է, չէ՞։ Դրախտության մակարդակը։ Ինչ ես ծիծաղում, Անահիտ։ Հաճույքից, չէ՞։ Հələ նայեք ինչ լավ է, ասենց նայում եք խոտերի մեջ ու այնտեղ ջուր է խաղում։ Վազգեն, իսկ ինչ որ դենդրո դիզայներ բան, սենց մարդ աշխատել է ստեղ, թե սա հենց բնականից արդեն գեղեցիկ էր։ Չէ, դե երևի всё-таки Արմեն։ Դու գիտես, Վարվել է, էլի, ձևակերպ։ Հա, բայց բացառված չէ, ասենք տնօրենը շատ շնորհքով, ճաշակով մարդ է, սաղ ինքը Տնօրենի մտախաղացումն է։ Տեսար։ Ճիշտ ենթադրեցի։ Դաչիկներ ունենք, որ տարածքը ձևանում են։ Ինչ է ասում։ Լավ է։ Օձերի համար ասում է դաչիկներ ունենք։ Ինչ են անում այդ դաչիկները։ Ձայնային ազդանշաններով չեն թողնում, էլի մոտիկանան, դրանք Ինչ հետաքրքիր է։ տեսված են։ Ամենատիպ տարածքի ձայնը։ Այդ ինչ որ արտասահմանյան բան է։ Դե հա, դե Լավ է։ Տեսաք, հայեր, օձերին ձայնային բաներով քշում են։ Այս նայեք, սենց տեռասաներ են, չէ՞։ Այդ սաղ, այդ տերենկուրներից մեկն է, էլի կոնկրետ, բարձրանում ես վերև, եթե ուժերը շատ են, էսա։ Ծառի տակ են, սենց։ Այդ տերենկուր ոնց էր հայերեն, մոռացա։ Էս որ գրած էին, էլի ստեղ։ Քայլուղի, քայլուղիներ են։ Ու սաղ սենց քարերով շարած է, բայց այնտեղ ասեց արդեն մի հատ վայրի մաս կա, այդտեղ ուղղակի արահետ է։ Մի խոսքով որ գնաք չեք կորի։ Վերհուշի պուրակ, էս նարդեի չեմպիոնատի տեղն էր։ Էս էլ օժանդակ ինչ որ, հա, շինություններ են։ Դե ստեղ պատկերացնում եք ինչքան քրտինք ա թափվում օրեկան էս խնամելու համար։ Բնականաբար գործիքներ են պետք, տեխնիկա է պետք ու ամենակարևորը ցանկություն։ Էս էլ են Blackfoot-ը։ Եти, եти, это снежный человек։ Եти, հա։ Աբովյանի վրա որ նկարեցինք, չգիտեի այդ ինչ է։ Հիմա արդեն գիտեմ։ Սենց գնում է, պտտվում է, նստում է այն նստարանին, եթին, էլի։ Հենց որ գիշերվա ժամերին զգուշ է պետք լինել այս նստարանի մոտ, թե էլի ինչ որ հոսանքով կարում եք։ Գալիս արկը նման օրան։ Ահա, այս գալերեան, մենք այն կողմից ամենասկզբից մուտք գործեցինք։ Հա, մենք մեքենայով սենց ենք եկել։ Այո։ Ու կարծում եմ կարանք արդեն գնանք։ Շատ լավ տեղ էր։ Եղևնիները գեղեցիկ, օդը մաքուր։ Շարժվեցինք։ Ձեզ շատ-շատ շնորհակալություն։ Հաճելի էր նաև ծանոթությունը։ Ուրախ ենք։ Մեզ էլ էր հաճելի։ Համեցեք։ Միշտ սիրով կսպասում։ Այ ես մի անգամ կուզենայի երեկոյան կողմը համերգ լսեինք։ Դե Վազգենի հետ կապի մեջ ինձ թվում է ճիշտ կլինի ելնել, լինել։ Ուղղակի նախօրոք էլի առավոտյան ասենք, որ արդեն Այո։ պլանները մեր Իմիջիայլոց մենք որ զրուցեցինք, ես գիտեմ ինչ եմ ասում, Վազգենի մոտ շատ լավ ճաշակ է։ Էլ սաղ զրույցը երաժշտական, չպատմեմ։ Հա, դու էդ նկատի ունես։ Այո, նաև երաժշտական։ Էս էլ Վազգենի ասածով մեր արծիվն է։ Այսենց արծիվ է։ Ստեղ իմիջիայլոց հանդիպում են արծիվներ ձորում, չէ՞։ Կարոտից եք դրել, հա, արծիվին։ Էս էլ սենց էլիտար եղևնի է։ Դե շատ են, մի հատ չի։ Էն մեկն էլ Սոջին է։ Դե որպես օրինակ ցույց տվեցի, հիմա ինչ եմ գնամ սաղ ցույց տամ, Անահիտ ջան։ Հեսա մի հատ էլ Անահիտի խաթր։ Այ այնտեղ ա մեր մեքենան, հիշում եք, չէ՞։ Արևի տակ։ Պատկերացնում եմ, մինչև նստենք, միացնենք, ինչ շուք է։ Եկեք մի հատ նորմալ հայերեն ցույց տամ, հա, անունը։ Հա, էս էլ իմիջիայլոց նայեք, հեռախոս էլ կա, կարաք զանգ տաք։ Էս ձերն ա, չէ՞, հեռախոսն ու սայթը։ Խնդրեմ, եթե ցանկություն ունենաք դրախտում հանգստանալու,